Ներկայացված նախագծով առաջարկում է հսկիչ նշանների, դրոշման պիտակների միջոցով մագնիսական, օպտիկական, թվային, լազերային և ցանկացած այլ տիպի էլեկտրոնային կրիչների պարտադիր դրոշարանան համար նախատեսված դրոշմապիտակների համար սահմանել 7.5 դրամ արժեք։ Դրոշմապիտակներն արդեն պատրաստ են, հոկտեմբերի 28-ից էլ օրենքն արդեն կիրառվում է։ Տեղական արտադրության սկավառակների դեպքում պարտադիր է վարդագույն ներկվացի պարագայում մանուշակագույն դրոշմապիտակը։ Այսօրվանից վաճառակետերում հայտնվող սկավառակները պետք է վաճառվեն միայն դրոշմապիտակի առկայությամբ։ Հսկիչ նշանների միջոցով տեսաձայնային, մագնիսական, օպտիկական, լազերային և ցանկացած տիպի կրիչների պարտադիր դրոշմավորման մասին օրենքը պաշտպանելու է հեղինակային իրավունքն ու վերացնելու է ստվերը, վերահսկելու է պետական եկամուտների կոմիտեն։ Բոլոր նման կրիչները անպայմանորեն պետք է ունենան հստիչ նշաններ, այսինքն հստիչ նշաններով պետք է դրոշմավորված լինեն, որի կատարման նկատմամբ վերահսկողությունը, այդ պահանջի կատարման նկատմամբ վերահսկողությունը Հայաստանի Հանրապետության կառավարության որոշմամբ վերապահվել է պետական եկամուտների կոմիտեին։ Վախթանգ Միրոմյանն ասում է, այսօրվանից տեսած ձայնասկավառակների վաճառքով զբաղվող ընկերություններն այսուհետև պարտադիր պետք է գործակցեն պետական եկամուտների կոմիտեի հետ։ Տնտեսավորող սուբյեկտները դիմելու են պետական եկամուտների կոմիտե, և պետական եկամուտների կոմիտեն տրամադրելու են նրանց անպայմանորեն դրոշմապիտակները։ Այն դեպքում մենք արդեն ունենք տպագրված դրոշմապիտակների որոշակի քանակություններ, որոնք վերաբերվում են նախկինում մագնիսական կրիչների, և կառավարության համապատասխան որոշմամբ թույլատրվել է պետական եկամուտների կոմիտեն, որպեսզի նոր ներմուծվող կամ արտադրվող կրիչների համար կիրառի նաև արդենիս տպագրված դրոշմապիտակները։ Այն տնտեսավորող սուբյեկտները, ովքեր դեռևս ունեն դեռևս չիրացված էլեկտրոնային կրիչներ, որոնց վրա դեռևս առկա չեն դրոշմապիտակներ, օրենքն ուժի մեջ մտնելուց հետո 6 ամիս հետո չեն կարող իրացնել այդ էլեկտրոնային կրիչները, այսինքն տնտեսավորող սուբյեկտներ ունեն ընդհանրապես 6 ամիս ժամանակ, որպեսզի առանց պիտակավորման իրենց մոտ եղած արկականակությունները իրացնեն։ Սուսաննա Ներսիսյանն արդեն երկար տարիներ ղեկավարում է հայ հեղինակ կազմակերպությունը։ Վստահ է, երաժիշտներից այլևս բողոքներ չի լսի։ Կարող են լինի և ֆիլմի հեղինակները, և պրոդյուսերները, և ամրագրողների իրավունքները։ Նրանց իրավունքները շատ-շատ է խախտվել, և սա միայն կբերի դրականի։ Դրոշմապիտակների դերը շատ կարևոր կլինի, որովհետև ամեն դեպքում այսօր խանդոտներ կան, այսօր ստուդիաներ կան մեր տարածքում։ Մասնագիտական տեսանկյունից օրենքը հայ հեղինակի ղեկավարը փրկություն է համարում։ Դրոշմապիտակների առկայությունը ամեն մի օրինակի վրա, դա կբերի նրան, որ ամեն մեկը կիմանա և մենք բոլորս կիմանանք, ասա օրինական է, թե օրինական չի, եթե վրան դրոշմապիտակ չկա, ուրեմն անօրինական է, և ինչ-որ ձևի ստվերային, այսպես ասած, էկոնոմիկան, ինչ-որ ձևի համենայն դեպս ես վստահ եմ, որ ինչ-որ ձևի կնվազեն։ Օրենքը շրջանցողների համար սահմանված է քրեական պատասխանատվություն, հետևաբար մասնագետները համոզված են, օրինախախտները հետզհետե կվերանան։ Փաստորեն, ըստ օրենքի, դաշտի խաղացողներն ունեն 6 ամիս ժամանակ բոլոր խնդիրները կարգավորելու և ստվերից քաղաքակիրթ դաշտ տեղափոխվելու համար, քանի որ 2013-ի ապրիլի 28-ից բոլորը պարտավոր են վաճառել միայն դրոշմավորված սկավառակներ։ Հարություն Մինասյան, Լրաբեր։